չէին խոսակցությունները կհիշեք մեր հատկապես դաշնակից երկրներից մեկը միշտ ասում էր, որ ում ենք մենք պետք, ուր պիտի գնանք եւ նաեւ ընդդիմադիր որ շրջանակներ էին հիշեցնում, որ Ամերիկան եւ կամ Եվրամիությունը այստեղ չեն կարող որևէ հետաքրքրվածություն ունենալ, ախր ով ենք մենք։ Տեսեք, այդ նույն թեզը շարունակվում է, ինչպես մի քիչ ձևափոխված, բայց բովանդակությունը չի փոխվել, չէ՞, նույն մարդկանց, նույն շրջանակների կողմից նույն թեզը շարունակվում է, այսինքն Հայաստանը ընդամենը իջևանատուն էր Բաքու գնալու համար։ Տեսեք, նույն թեզն է։ Որևէ այսինքն այն, որ երեք խոսեցին նոր դրոն, հետախուզական դրոնների ձեռք բերելու վերաբերյալ պայմանավորվածության եւ արդեն կնքված պայմանագրերի մասին, սա հեչ։ Այն, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները այստեղ խոսում ենք մենք այդ չիպերի մասին, որոնք իրենք որևէ շատ հազվադեպ երկրների հետ են, հա, համագործակցության մեջ մտնում, որովհետեւ այդ ինֆորմացիայի դուրս գալու խնդիրը կա ու նմանատիպ շատ բաներ, այսինքն այն վստահությունը, որը որ երեկվա այդ ելույթների ընթացքում իրոք միայն բառերը չէ, եթե մենք տեսնում ենք ինչ հարցերի շուրջ է համագործակցություն սկսում եւ հասկանում ենք, որ աշխարհի բոլոր երկրները չեն, որ ունեն այդ հաջողությունն ու հնարավորությունը նման թեմաներով համագործակցություններ ունենալու եւ պայմանավորվածություններ ունենալու Ամերիկայի Միացյալ Նահանգների հետ, այս ամենը ընդհանրապես դնում ենք մի կողմ եւ սկսում ենք խոսել ինչ-որ անհեթեթ բաների մասին, հա, որ ընդհանրապես սրա համար է արվում, նրա համար է արվում, շատ լավ, եթե դուք ուզում եք այդպիսի երկրի քաղաքացի լինել, դա ձեր խնդիրն է։ Այնպես ինչպես որ իրենք են նկարագրում, հա, որ ում ենք մենք պետք, օրինակ մեզ չեն եկել, որտեղ հարվում են, որ այսպիսի արտահայտություններ, ես կարծում եմ, որ այդ մարդիկ ուզում են հենց այդպիսի երկրի քաղաքացի լինել։